Шарни Кристаллайн Амовджур Патмакан Ахпюриц. Չեք առաջնորդ մեզ ամրադրության, հիմնական օրենքը։ Արգենիս, համաձայն չեք դու։ Չէ, ես արձանագրության հիմքն եմ ուզում տալ։ Դուք համաձայն չեք։ Ես արձանագրություն եմ ներկայացնում ոստիկան։ Ես ամենքի։ Ես որպես որպես ներկայացնեցի բողոքարկի։ Իրավունք ունեմ, չէ՞։ Տեղակալ մարդ։ Ես իրավունք ունեմ, չէ՞, արձանագրության հիմքը տեսնել։ Իհարկե։ Եվ հիմա ես քեզ տվեք եք ինքը 53 եմ որոշում արել եմ այդ որը ոստիկաններ զերոս ինչու՞ չեք գրում այս բարետի որոշումը։ Հետո դուք հաստում եք հիմա այս սոցիալական հերավորությունը։ Արձանագրելը կարձանագրեք, ես ուզում եմ տեսնել Հայաստանի Հանրապետության հիմնական օրենքը, որի հիման վրա որևէ օրենք չկա, որը քաղաքացին է ստիպի, որևէ ինչի ցույց տվեք այն հիմքը, որ բարետի որոշումը նորմատիվ իրավական ակտի ուժում։ Ցույց տվեք բարետը, որ բարետատուն խորհրդակցական մարմինը այս գիրաղեկավարը իմ անձնահասակ հաստատուկ ուրքատ, որը ես տվել եմ երկարացման, ասում որ այլևս չեն երկարացնում, տրամադրում են նորը և ասել եմ ոչ մեկ շապատ հատանում։ Այսքան ուրքատ են է որովհետև օրինակ պաշտ ասացի եմ, ներկայացի եմ մազգագիրս, նորը ստանալու համար։ Այն հանգամանքը մենք ցանկություն են հայտնում, դա արդեն երիկա, որ իրանց էլ է շրջել։ Հացով տշել։ Այդ Նիկոլի հետևից, Նիկոլի մեջքից բաներ են արել։ Որին բաներ խոսացեք, Նիկոլի մեջքից բաներ են արել։ Քաղաքական հարցերը հիմա իմաստիկան դրանից մի րոպե։ Երական Պարոն Ալեքսանյան, ինչու էին ձեզ ուժով ուզում նստացնել ոստիկանական մեքենա, ինչ էր տեղ ունեցել այդ պահին։ Տեսեք, ուրեմն մի պարետ։ Ընդունելով անհեթեթ որոշումներ, ենթարկվելով միջազգայնական մարմիններին, հա, ովքեր ծաղրում են երկիր մոլորակի ողջ ազգաբնակչությանը, ծաղրում են ուղղակի, հա, ստիպել են դիմակներ կրել, եւ այդ դիմակները վնասում արկանց առողջությանը եւ նվաստացնում արժանապատվությունը, հա, բայց իրանք ստիպում են այդ ամեն ինչը անել։ Սահմանադրությունը մեզ թույլ է տալի, հա, ազատ շնչելու, ազատ տեղաշարժվելու, բայց բարետը վաղուց խախտել է սահմանադրությունը եւ ինքը պետք է ձերբակալված լիներ։ Ցավոք սրտի ոստիկանությունը մինչեւ այսօր ենթարկվում է բարետի որոշումներին։ Ես հուսով եմ, որ ոստիկանությունը իր մեջ ուշ կգտնի եւ վաղը այսօր կմերժի թե բարետին, թե նրա անհետ որոշումները։ Ձեզ ինչու էին ուժով ուզում նստածել մեքենան։ Դուգանային, հա, դրա համար չգիտեմ, մեծին անհամաչափ ուժի կիրառման, որը որ տեղին չէ միանշանա, դուգանեցին եւ իրանց բարի ճանապարհ, բարի ծառայություն։ Մենք մեր ակցիան շարունակելու ենք, մենք պահանջում ենք Արայիկ Հարությունյանի հակահայկական գործունեության կասեցում Հայաստանում եւ նրա հրաժարականը։ Բոլոր նրանք, ովքեր ծառայում են օտարի շահերին, պետք է հեռանան Հայաստանից, թող գնան իրենց հայրենիքում ծառայեն։ Հայաստանում նրանց համար տեղ չկա։